Մարդունակ եւ ժամանակագից սպառազինությամբ բանակունենալը որևէ երկրի ինքնիշխան իրավունքն է, Հայաստանի արտաքին գործոստնախարարության պատասխանը Բաքվի հայտարարություններում։ Բաբիկյան եւ Ֆրանսիայի նախագահի ռազմական խորհրդականը համագործակցության հարցեր քննարկած են։ Փարիզ գհրահրե հարավային Կովկասից զինված արջագլումի հերթական փուլը Զախարովա։ Չեն հրաժարիչ Հայաստանի հետ շփումներեն զինամթերքի ոլորտը Ներս Զախարովա։ Միասին դարաշրջանային գայունության ու անվտանգության գծկտինք նվաստել Վերմա։ Պուտին պետական այցով Հյուսիսային Կորեա գտնվի։ Մոսկվան և Հյուսիսային Կորեան համաբարբակ ռազմավարական գործընկերության համաձայնագիրը ստորագրեցին։ Ռուսաստանի և Հյուսիսային Կորեայի միջև խորացող համագործակցությունը անհանգստացնող է Պենտագոն։ Ուկրաինայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին բացառված է Ռիապկով։ Ուկրաինայի մեջ F-16-եր պիտի դեղագայվին Սպիտակ տուն։ Մակ-Կեյ մեջ ուխտակնացության ժամանակ 577 անձ մահացած է։